Արդեն զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները այսպան եզրույթում վերուտաբան Ավլետ Ծոմերյանը, շնորհակալ եմ Ավլետ մեզ միանալու համար։ Հայաստանի իշխանությունները ամիսներ առաջ սկսեցին խոսել ոստիկանական գվարդիայի ստեղծման մասին։ Սա առաջին հայացքից իհարկե կարող է թվալ, թե պետության անվտանգությանը նվիրված անվտանգությունը բարձրացնելու մասին է, այնինչ հասկանալի է, որ խոսքը սեփական իշխանության անվտանգության բարձրացման մասին է, սա իմ գնահատականն է եւ մի շարք այլ մարդկանց։ Դուք ուսումնասիրել եք գվարդիայի մասին այդ փաստաթուղթը եւ հասկանալի է, թե ինչի մասին է խոսքը։ Նախ ես կուզեի ներկայացնեիք, թե ինչ ասել է ոստիկանական գվարդիա։ Արդյոք դա նույնն է, ինչ աշխարհի տարբեր երկրներում կան, նույն Ռոսգվարդիան Ռուսաստանում, չգիտեմ, Իրանում կա, Միացյալ Նահանգներում կա նման գվարդիա, ինչի մասին է խոսքը։ Տեսեք, տարիներ շարունակ է խոսում իհարկե ստեղծել ոստիկանական նմանատիպ ստորաբաժան, նմանատիպ ստորաբաժանում, սակայն որոշումը այսպես հավ նոր է կայացվել եւ այս ոստիկանական գվարդիան եւ թե ստեղծվի, ինչով է տարբերվում հիմնական այն մեխը, որը որ կա մեր ոստիկանական զորքերից, այն է, որ արտակարգ ռեժիմի պայմաններում եւ արտակարգ դրության պայմաններում ոստիկանական զորքերը ենթարկվում են գլխավոր շտաբին։ Ոստիկանական գվարդիայի այս ենթարկվում են բանակին եւ ստեղծվում է երկու մոտորազրկային գունդ։ Այս ոստիկանական գվարդիայի, եթե հաստատվի, ապա մեր բանակը զրկվում է երկու մոտորազրկային գնդից, որոնք որ պատերազմի եւ արտակարգ դրության ժամանակ կարող էին իրականացնել մարտական խնդիրներ։ Շեշտը հիմնականում դրվում է նրանում, որ ոստիկանական գվարդիան ապահովելու է երկրի ներսում տիրող, այսինքն իրադարձությունները ուղեկցելու է, պահպանելու է հավաքները, իրականացնելու հավաքները, պահպանելու է հատուկ շենք շինություններ եւ աջակցելու է պետական պահպանության տակ գտնվող պաշտոնյաների անվտանգությունը, ինչպես նաեւ մասնակցելու է այնտեղ, օգնելու է, օժանդակելու է ոստիկանության քրեական հետապնդումն իրականացող վարույթի մարմնին։ Շատ լավ, այս դեպքում բաց են գործառույթների, սա որ նշեցիք, հա, ինչպիսի հագեցված զինական հագեցվածություն են ունենալու այդ գվարդիան, այսինքն ինչ զենքեր կերելու իրավունքը, սրա մասին մանրամասնված չէ։ Ոստիկանական գվարդիան իրավունք է ունենալու իր օգտագործել, պահպանել լուսաձայնային, այսպես, նրտնակները, իրավունք է ունենալ ոստիկանական շներ, կարողանալու է օգտագործել անգամ հարկ եղած ժամանակ հրազեր, ինչպես նաև արցունքապեր գազեր, նմանատիպ, այսինքն այն հագեցվածությունն է ունենալու, ինչ անհրաժեշտ է լինելու, որպեսզի ցրել, այսինքն այն ցույցերը, որոնք որ հակակառավարական ցույցերը իրականացնելու համար։ Տեսեք, այդ հետաքրքիր դիտարկում արեցիք, ըստ էության շատ բանով չի տարբերվում ոստիկանական զորքերից, բացի այն հանգամանքից, շատ բաներով չի տարբերվում ոստիկանական գվարդիան, բացի այն հանգամանքը, որ դուք նշեցիք, այն է, որ արտակարգ դրության կամ ռազմական դրության ժամանակ փաստորեն ոստիկանական գվարդիան չի ենթարկվելու բանակին։ Սա իմ ենթադրությամբ հենց իշխանության պահպանման մտադրության տեսանկյունից է արված, որ
անգամ այդ պարագայում իշխանությունները ներսում իրավիճակը իրենց վերահսկողության տակ պահելու համար ունենալու են իրենց ձեռքի տակ զորքեր։ Այո, եւ ի՞նչ թվականակի մասին է խոսքը։ Կա պատկերացում ինձ բան թե թվականակ չի նշվում, բայց արտակարգ ռեժիմի պայմաններում ոստիկանական գվարդիան ենթարկվելու է պարետատանը, իսկ դա բնական է, այսինքն պարետատունը ստեղծելու է օրվա կառավարությունը եւ միտված է լինելու պահպանել կառավարությունը, նաեւ գվարդիան ունենալու է, այսինքն ստորաբաժանումներ, հա, երկրի հյուսիսում եւ հարավում եւ կենտրոնում, որոնք որ իրար հետ փոխ կապակցված են լինելու եւ հարկ եղած ժամանակ իրականացնելու է, այսինքն պարետատան որոշումները։ Շատ լավ, թվականակի մասին կա պատկերացում ես պայն թե ոչ, թե ես պայն թվականակի մասին պատկերացում, այսինքն չկա, բայց ենթադրվում է, որ ոստիկանական զորքերը ուղակի տեղափոխվելու են ոստիկանության գվարդիայի, այսպես ուղակի տեղերի ներքին զորքերը դադարելու են գոյություն ունենալ։ Ներքին զորքերը դադարելու են գոյություն ունենալ, դինելու արդեն ոստիկանական գվարդիա։ Շատ լավ, ներքին զորքերը իրականացնում նաև մարտական հերթապահություն, այսինքն դա էլ չի լինելու, թե ես պայն հստակ։ Մարտական հերթապահությունը իրականացնում են, այսինքն մարտական հերթապահություն, եթե սահմանային նկատի ունենք, ապա դուրս է գալու։ Սահմանային հերթապահություն։ Այո, դա դուրս է գալու։ Այսինքն ամբողջությամբ ոստիկանական գվարդիան ենթարկվելու է ոստիկանապետին եւ գվարդիայի նշանակված գվարդիայի պետին, այսինքն ոստիկանական գվարդիայի ղեկավարին է ենթարկվելու եւ դադարեցնելու է բանակի հետ առնչություն ունենալ։ Շատ լավ, իմ պատկերացումը հետևյալն է, այս ձեր ներկայացած տվյալներից այս պատկերացումը ստացա, որ ըստ էության երկու այդ բրիգադ ասացիք, թե ինչ է ձևավորում պատերազմի ժամանակ ներքին զորքերից։ Գունդ, երկու մոտորաձկային գունդ է ձևավորվելու։ Այսինքն պատերազմի ժամանակ բանակը զրկվելու է երկու մոտորաձկային գնդից, որտեղ այդ գնդերը վերածվում են ներքին զորքերից ոստիկանական բրիգադը, այո, ոստիկանական այլ տեսակի զորքերի, հա, գվարդիայի, եւ որոնք պատերազմի ժամանակ մարտական գործողությունների չեն մասնակցել։ Այո, նաեւ ուզում եմ այսպես համեմատականներ տանել, ենթադրենք նույն ռուսական, այսինքն ոստիկանության գվարդիայի հետ, այնտեղ տեսեք նույնն էլ մեր մոտ հստակեցված չի, թե ենթադրենք ոստիկանության գվարդիայի աշխատակիցը, եթե մոտիկանա քաղաքացու, ներկայանալու է, չի ներկայանալու, ինչպես է ներկայանալու, որովհետև ցանկացած ժամանակ կարող են շրջափակել եւ արգելափակել երթևեկությունը, շենք շինությունները, որոնք որ այդ պահին իրենց համար անհրաժեշտություններ ներկայացնելու, իրականացնելու են ձերբակալություններ հենց տեղում, եթե զգան, որ դրա կարիքը կա, իսկ այ ինչպես են զգալու դրա կարիքը կա, թե անելու են, թե չեն անելու, դա արդեն կախված է, թե իշխանությունները ինչ այսպես հրաման են տալու, հա, այդ պահին, եւ ինչքանով են նրանց ձեռքերը ազատ արձակելու։ Ամլե դետակիր մի իրավիճակ էլ կա, բաստոն եթե հետևենք բաց աղբյուրներում եղած տվյալներից, ներքին զորքերի ոստիկանության վրա իշխանությունները տասնապատիկ ավել ռեսուրսներ ու ժամանակ են ծախսում բարեփոխելու, ու ճակերտավոր ասած բարեփոխելու, ուժեղացնելու իմաստով, քան բանակի։ Եվ եթե զգվարդիայի հանգամանքն էլ աշխի առնենք, բանակը ոչ միայն չի բարեփոխվում, չի վերազինվում ըստ անհրաժեշտության, այլ նաև պատերազմական իրավիճակում, ինչպես արձանագրեցինք, երկու մոտորաձկային գնդից զրկվում է։ Զրկվում է, ուզում եմ ասել, որ շատ է շեշտը դրվում այն փաստի վրա, որ ոստիկանական գվարդիան պետք է ծառայի հանրահավաքներ սպասարկելու համար, եւ բոլոր այդ միջոցները, դասընթացները, որոնք որ տեղի են ունենում, միտված են լինելու նրան, որպեսզի հավաքները կառավարելի լինեն ոստիկանության կողմից, որովհետև ենթադրենք հիմա ոստիկանական զորքերում հաստիկները
ենթադրենք սպայական հետ հաստիկներ են, դեղ նրնականներ հետ, և այն հաստիկները, որոնք որ արկային բանակում, ոստիկանական գվարդիայում այդ հաստիկները փոխվելու են, չեն լինելու արդեն նմանատիպ հաստիկներ, և իրենց ամբողջ հագեցվածությունը միտված է նրան, որպեսի իրականացնեն հավաքների ազատությունը։ Իսկ այն դիտարկումը, որ դուք արեցիք բանակի հետ կապված, այո, միանշանակ համաձայն եմ, որ ոստիկանական գվարդիայի վրա շատ ավելի ջանք և եռանդ և գումար է վատնվում, քան բանակի վրա, բանակի արդիականացման համար, քանի որ ոստիկանական գվարդիան ապահովելու է տվյալ իշխանության անվտանգությունը։ Իսկ բանակը իրականացնում է, ինչպես գիտենք, սահմանային անվտանգությունը, և այստեղ տարանջատում է տարվում ստեղծել ոստիկանություն, որը պաշտպանի իշխանությունը և թողել բանակին իր դարդերով պահպանել սահմանը։ Շատ լավ, տարբեր տվյալների համաձայն ոստիկանության զորքերի ծառայողների ընդհանուր թիվը 10,400 ծառայող է, այսինքն կարելի է պատկերացնել, որ գվարդիայի թվաքանակն էլ այդ շրջանակում կլինի։ Այդ շրջանակում նաև խոսում եմ ամուլում արկատմյանների մասին, որ ավելանալու է, բայց որքանով է ավելանալու, դրա մասին չի խոսում, այսինքն այդ շրջանակը պահպանվելու է և ավելանալու է։ Շատ լավ։ Իդեպ 2018 թվականի տվյալներն էին, որ ոստիկանության ծառայողների թիվը տատանում է 8,900-ից 10,400 միջակայքում, ընդ որում այդ ծառայողներից մոտ 1,100-ը քաղաքացական հատուկ ծառայողներ են, և ևս մոտ 3,100 աշխատակից ոստիկանությունի արտաբյուջետային միջոցների հաշվին, իսկ մոտ 15,000 հոգու մասին էր, դրանից առնվազն երևի 7-8,000-ը ներքին զորքերի մասին է։ Պետք է նաև հիշենք, որ 2018 թվականից հետո ոստիկանների թիվը մի քանի անգամ բարձրացվել, այսինքն նաև պետք է բարեկային ծառայությունը հիշենք, որը որ ստեղծվել է, որը որ էլի ներքին գործերի նախարարության վերահսկողության ներքո է գտնվում։ Շատ լավ։ Նու պատկերը իհարկե ուսադրող չէ, թվերը իհարկե մոտավոր կարելի է պատկերացնել, բայց եթե խոսքը գնում է երկու մոտորաձգային գնդի մասին, առնվազն 4-5,000 հոգու մասին կարող է խոսակցություն գնալ, եթե լիարժեք անձնակազմը այսպես համալրված է։ Եվ եթե հիշենք, ընտրեմ, եթե հիշենք Արցախյան պատերազմի ժամանակ ոստիկանական զորքերը որքանով ինչ աջակցություն են ցույցաբերել, այսինքն, եթե հիշենք, ապա վերջի 20 թվականի պատերազմի ժամանակ ոստիկանական զորքերի աջակցությունը բանակին անգնահատելի էր և իրականացնում էին մարտական խնդիրներ, և կարծում եմ զրկվել երկու մոտորաձգային գնդից, սա էականորեն թույլատրելու է բանակի դիրքերը։ Հասկանալի է, շնորհակալ եմ, Արիլե Ավլետ, ես շեշտում զրուցում եի Վերլուզաբան Ավլետ Սմոյանի հետ, տեսություն, հանդիպենք։